Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինչ կա ու, գնանք տեսնենք ու իշով կա։ Եդը նայմ ու էլ, նար են է։ Շեպնա, տեն շեպնա նար են։ Հաղող չինք նա նար են։ Բարի գալիս ստեղ պազանյան։ Հայացքները։ Ամեն ես ես գյուղից եմ, ասենք ես գյուղից եմ, Մոսկվայից եկել եմ ստեղ, բայց ել չեմ գնալ։ Քաղաքացի եմ Մոսկվայի, հա՞։ Ապրեք դուք։ Մամայիս եմ բահում, հա։ Շատ ուրախ եմ, շատ որ դուք եկել։ Բայց ժողովրդի մի քիչ ոտքի անեք, էլի զոմբիացած են ժողովրդը։ Երեք օրնակ Մի ընտանիք ու տարբեր։ Բոլորդ ես Ստեփանակերտից։ Ես Ասկերյանի շրջանից։ Ասկերյանից։ Ինչեր։ Ես մենք էլ աղջիկս են դեղս ենք Ստեփանակերտից։ Ես այն շնմայինք նմալի, հախլանակը մեր մանմին է։ Ես հույս եմ պահում։ Բա ուրիշ։ Ես հախլանակը մեր, մենք պետի հախթենք։